Աշտենք պարապանենք մեր թագավորին, մեր Հիսուս Քրիստոսին, որ արժանի է ամեն պարքի է պատվի, հավիդյանս հավիդենից ամեն համացայնենք։ Բաշտում ենք է, հալելույա, հալելույա, բաշտում Rashalie, amen jam, amen jam, Rashalie, Rashalie, amen jam, amen jam, Rashalie, aveli pas Rashalie, amen jam, amen jam, Rashalie, Rashalie, amen jam, amen jam, Rashalie. Avitiane
պատյուն հավիտյան է Մարդիկ ողջասկերից եւ լեզուներից Սերընդ է սերընդ եւ հալերից տար որդում ենք Հալելույա, Հալելույա, Հալելույա Որդում ենք Ինչ մեծ ես դու, մեծ է մեր Տերը Parapanenk mer astuzun Pashten mer arkan Verin parabor Zerdosh norhagan Yerken sermano Batmenk Batmenk zorutyun Yer partan shnori Մեր
Ներդերոջ կբացկանի ամեն զորությունը, փառքը, բադիվը, կողությունը, արժան ենքը։ Զորությունը մեր Աստուն է, որ կահին է բազմել, օրհնությունը կարմուկի Sabine. Ah.
սրեմ մեր դերը Kezem nefiru sirdai Parke Jesus Kezem nzaivu kyankai Aran inch uzumes Aran inch kogaknein kyanku Kezem nzaivu ampogchovei Verchin ankam Aran inch uzumes Կոգանքնեն գյանքում Կեզ եմ ընձայվում ամպողջովին Հիսում Հալելույա, պարկը մեր դիրոչը Կողոսացից երեկ, հասել են Կողոսացի թղթի երրորդ գլխին Եթե կխնդրեի մի անգամից ցույց տվեք։ Թող տենց էլ մնա։ Թող տենց էլ մնա, կկարդաք, կարող եք ընթացքում նայեք։ Կոնտեքստը ասեմ, արդեն մի քանի շաբաթ է, մենք զբաղվում ենք Կողոսացիների գրքի ուսումնասիրությամբ։ Եթե Աստուան մեջ Աստուքի խոսքը չուսումնասիրենք, էլ ինչ պետք անենք, ուրիշ շատ բան չեն կարող անել։ Փառաբանում ենք իրեն, իր խոսքն ենք ուսումնասիրում, խորանում ենք, որպեսզի խոսքը մեզ շինություն բերի։ Եվ այսպես Պողոս առաքյալը նամակի մեջ շատ համառոտ կասեմ, նամակ է ուղարկում Կողոսայ եկեղեցուն եւ իրենց սկզբից գովում ասում է շատ լավ ընթանում եք, Աստուքի խոսքը ձեր մեջ պտուղներ ա բերում, Աստվածաշնչի ավետարանի ճշմարիտ խոսքը ձեզ պտուղներ ա բերում, ուրախանում եմ, ձեր համար աղոթում եմ, շատ լավ ա։ Եվ ասում է, ես ուզում եմ, որ ավելի հոգեպես աճեք, հիշում եք 9-րդ խոսքի մեջ ասում է լծվեք առաջի գլխի լծվեք նրա կամքի գիտությամբ ամեն իմաստությամբ եւ հոգեոր իմաստությամբ ասում է սա իմ աղոթքն է ես գիշեր ցերեկ աղաչում եմ Աստուն որ Աստու կամքի գիտությամբ լծվեք այսինքն ընթացքը լավ է սկիզբը լավ էր պտուղները տեսնում էին բայց ասում է մի բան էլ ազես պետ որ այդ իմաստությունը եւ հոգեոր իմաստությունով լծվեք եւ Աստուն ավելի լավ մոտիկից ճանաչեք հետո դրանից հետո միանգամից առաջի գլխի երկրորդ մասը համարյա ամբողջությամբ Քրիստոսի գովերգությունն է։ Քրիստոսի մասին է պատմում, թե ով է Քրիստոսը, ում ենք մենք ծառայում, ում ով է մեզ փրկել, ինչ է իրանից ներկայացնում։ Եվ ասում է նրա միջոցով ամեն ինչ արարվեց, նրա համար ամեն ինչ արարվեց, ամեն իշխանություն, ամեն թակավորություն նրա ոտքերի տակ է, նա ամեն ինչից բարձր է, նրանից բարձր ոչինչ չկա, դա է մեր Տերը, նա է այն Աստվածը Տերը փրկիչը, որին մենք ծառայում ենք։ Եվ հասկանում ենք ամբողջ ուշադրությունը Պողոս առաքյալը ներկայացնում է ու բերում է Քրիստոսի վրա։ Եվ սա շատ կարևոր է, որովհետև դրանից հետո արդեն սկսվում է շտկումը, ուղումը։ Այսինքն կոնտեքստը սա է, որ ուշադրությունը Քրիստոսի վրա է, ուշադրությունը Քրիստոսի վրա է։ Կողքից շատ բաներ են գալու, ձեր աչքերը, ձեր միտքը պահեք Քրիստոսի արած գործի վրա։ Եվ Քրիստոսի խոսքի վրա, Աստու խոսքի վրա ուշադիր եղեք։ Եվ վերջի երկու կիրակիների ժամանակ Էդգար եղբայրը եւ Համբարձում եղբայրը շատ գեղեցիկ ձևով ներկայացրեցին, թե որն էր Կողոսացիների հանցանքը կամ մեղքը, ինչի մեջ էին նրանք թերացել։ Ամեն մեկը իրան ձևով գեղեցիկ ներկայացրեցին։ Գիտեք, ես Էդգարին ոման չեմ կարող քարոզել, ոչ էլ Համբարձում եղբոր իրանք էլ իմ նման։ Ամեն մեկը մեր ձևով մեկս մի քիչ sense, մեկս մի քիչ sense, բայց Աստու խոսքն է քարոզում Փարքաստու դրա համար։ Բայց երբ որ նայում եմ, ասում եմ պատրաստելու ժամանակ նայում եմ, ասում ինչքան գեղեցիկ ձևով ներկայացվեցին, տարբեր, բայց գեղեցիկ ձևերով ներկայացվեց այս ամեն ինչը։ Եվ հիմա ամփոփ եմ, ուրեմն հիշում եք, ասում եմ հատուկ ուսուցումներ են գալիս, հատուկ փիլիսոփայություններ են գալիս, թաքնված ուսմունքներ, որոնց մասին դուք չեք իմացել։ Եվ մարդիկ կային այդ Կողոսայի եկեղեցում, որ բերում են, ասում են, ես հատուկ հայտություն եմ ստացել, որոնք դուք չունեք։ Սպեշալ բաներ ունեմ ես, որ դուք չունեք։ Այսինքն մարդիկ այդ ժամանակ եւ հիմա էլ փորձում են այն ինչ որ գրված է, պարզ ավետարան եւ Աստուխոս եւ Քրիստոսի գործը, որ շատ պարզ է խաչի վրա, որ արել է,
լրացուցիչ ինչ որ բաներ են ավելացնում, համեմում են իրենց ծառայությունը, իրենց խոսքը, որպեսզի ավելի ընդունելի, ավելի հաճելի լինի, որ իրանք տարբեր լինեն այն մնացած բաներին, որ գան իրանց մոտ, ինչի համար, որպեսզի իրանք փառավորվեն, չնայած իրանք չեն ասում դա։ Հետո ինչ որ հրեշտակային ուսմունքներ, ես հրեշտակներից հատուկ բաներ եմ ստացել կամ ինչ որ տեսիլքներ եմ տեսել։ Գիտեք, մենք հավատում ենք, որ Աստված հրաշագործ Աստված է, այսօր էլ նա կարող է օգտագործի տարբեր բաներ, հետո հրեշտակի միջոցով էլ, էշի միջոցով էլ, ամեն ինչի միջոցով էլ, հեռախոսի միջոցով էլ, ամեն ինչի մասին, ամեն ինչը կարող է Աստված օգտագործի, որ խոսի, բայց պրոբլեմը նա է, որ մարդիկ չեն սպասում, որ Աստված անի այն ինչ որ ինքը պետք է անի, եւ փորձում են իրենցով գերբնական բաներ մտցնել ծառայությունների մեջ, որպեսզի special կարգավիճակի մեջ լինեն։ Եվ դա է կողոսացիների եկեղեցու թերությունը, որ այդ բաները, այդ ուսմունքները մտնում էին։ Քրիստոսը բավական չի, դրա համար Պողոս առաքյալը գովերգում է, ասում է, դուք չեք հասկանում, ում եք ծառայում, ով է ձեր Տերը, Քրիստոսն է, որի միջոցով ամեն ինչ արարվել է, կողքից ուրիշ բան պետք չի ավելացնել, նա բավական է, Christ is enough։ Հետո այնտեղ երկրորդ ուղղություններ, որ նայում ես, շաբաթվա օրերն են պահում, ինչ որ ամսվա օրեր, թլփատություն, անթլփատություն, ասկետիզմ, ասկետիզմը, որ մարմնին վնաս են պատճառում, իրանք իրենց տանջում են, չգիտեմ, ծեծում են, ջարդում են, էլի ինչի համար, Քրիստոսի արած գործը բավական չէր, էլի ինչ որ բաներ են ավելացնում իրանցից, որպեսզի ցույց տան, որ իրենք հոգևոր են, իրենք տարբեր են։ Այս ամեն ինչը ամփոփվում է մարդկային ուսմունքի վրա։ Այսինքն մարդակենտրոն, մարդակենտրոն ավետարան, մարդակենտրոն ուսմունքներ։ Մեր ուսմունքը պետք է լինի Քրիստոսակենտրոն։ Քրիստոսից հենց շեղվում ենք, դառնում է մարդակենտրոն։ Այսինքն երբ որ սկսում ենք ավելացնել կողմնակի բաներով, դա ուշադրությունը Քրիստոսից գնում է մարդու վրա։ Եվ հիմա կուսումնասիրենք արդեն երրորդ գլխի մեջ, թե ինչա կատարվում, որովհետև հենց մարդակենտրոն է դառնում ուսմունքը եւ Քրիստոսից շեղվում են, պղծություն է մտնում։ Եվ հիմա բացատրում է Պողոս առաքյալը, թե այդ պրոցեսը ինչպես է կատարվում։ Մենք հիմա մի քիչ հետո կկարդանք իրար հետ։ Ուրեմն առաջի խոսքից կարդանք, 1-3-ը։ Արդ եթե Քրիստոսի հետ հարություն առաք, ապա փնտրեք այն, ինչ վերևում է, որտեղ Քրիստոսն է։ Աստու աջ կողմում նստած, վերևում եղած բաների մասին մտածեք, ոչ թե այն, ինչ երկրի վրա է, որովհետև դուք մեռաք, ու ձեր կյանքը ծածուկ է, ծածկված է Քրիստոսի հետ Աստու մեջ։ Բայց երբ Քրիստոսը մեր կյանքը հայտնվի, այն ժամանակ դուք էլ նրա հետ փառքով կհայտնվեք։ Եվ այսպես կողոսացիների երկրորդ գլխի, երբ որ նայում եք, ուշադրությունը մարդկային ուսմունքներն է, մարդկայինը։ Եվ Պողոս առաքյալը ասում է, ուշադրությունը մարդկայինից բարձրացրեք Քրիստոսի վրա։ Քրիստոսի, որ Աստու աջ կողմում նստած է երկնավորներում, երկնքում։ Եվ ասում է, դուք էլ նրա մեջ եք։ Ձեր ուշադրությունը չպետք է լինի մարդկայինը։ Երբ որ դու մտածում ես, որ Քրիստոսը բավական չի, սկսում ես այդ բաները ավելացնել եւ սկսում ես մարդկային բաների վրա խորանալ։ Եվ ասում ես, դրա համար պետք չի կենտրոնանալ այդ բաների վրա, այդ ուսմունքներից հեռու մնացեք, միտքը պահեք Քրիստոսի վրա։ Եվ ի՞նչ է նշանակում միտքը պահել Քրիստոսի վրա, երկնային բաների վրա։ Եակե առաջինը, որ մեր ուշադրությունը պահենք Աստու խոսքի մեջ, փառք Աստծո, որ ունենք այսպիսի գանձ մեր մոտ, մեր մեջ, որ մենք մեր միտքը, եթե միտքը չպահես Աստու խոսքի վրա, միտքը ինքը հատկություն ունի, սկսում է թափառել, գնում է ուրիշ բաներից է կպնում։ Դրա համար մեր միտքը պետք է սանձենք, դաստիարակենք, խեղճացնենք, ուղղությունը դնենք Աստու խոսքի վրա։ Մենք ունենք հույր եկեղեցի anchor։ Anchor նշանակում է խարիզ, խայրեն, չէ՞։ Այդ անկրը մեր Աստծո խոսքն է, որից պետք է կպնենք, կարճենք։ Եվ երկրորդը, գիտեք, մեր աղոթքների մեջ նախ պետք է աղոթենք, համբարձում եղբայր, քո սրտից եմ խոսում, աղոթենք,
աղոթելը շատ կարևոր է։ Ես ուզում եմ իմ ցանկությունը ոչ միայն իմ բոլորիս իհարկե, որ այս եկեղեցին լինի կարդացող եւ աղոթող եկեղեցի։ Մենակ կարդալը բավական չի, պետք է նաեւ աղոթենք, աստծո ժամանակ անցկացնենք, որտեւ այդ ժամանակա, որ մենք հիմա մի քիչ հետո էլ կուսումնասիրենք, որ դու փնտրում ես երկնային բաները։ Որտեւ քո միտքը անընդհատ վազքի մեջ ամբողջ օրը, չգիտեմ ձեր մոտ ոնց է, բայց ես առավոտը արթնանում եմ, միջև գալիս եմ տուն, ամբողջ օրս աշխատանք, այս գործը, այն գործը, ես ժամանակ եթե չտրամադրեմ Աստծո, իմ ուղեղը կհեռանա, կմտնի, կմգնա ուրիշ բաների հետևից։ Բայց քո ժամանակի ֆերը դու ես։ Ինչպես ես քո դու տնօրինում քո ժամանակը, քո սքեջուլը, դու ես պատասխանատու, չես կարող ասես, ինչ որ մեկը պետք է քո համար սքեջուլ գրի։ Դու ես ժամ դրեք, առավոտը կլնի, իրիկունը կլնի, ցերեկը կլնի, դուք ու ձեր Աստվածը, մեր Աստվածը, բայց այդ ժամը պետք է դնեք, կլինի մի ժամ, ամբողջ գիշեր կլինի, ազատ եղեք Աստծո հետ, բայց անպայման անցկացրեք։ Այդ ձևով է, որ մենք փնտրում ենք երկնայինը։ Եվ հետո ասում եմ, այստեղ վերջում, ձեր կյանքը ծածկված է Քրիստոսի հետ Աստծո մեջ, բայց երբ Քրիստոսը մեր կյանքը հայտնվի, այն ժամանակ դուք էլ նրա հետ պարքով կհայտնվեք։ Ինչի ասում մեր կյանքը ծածկված է Աստծո մեջ Քրիստոսով, որովհետև գիտեք, քրիստոնյա լինելը այս դարում մանավանդ շատ պարքով լցված չի, որովհետև մենք չենք ընկնում այս դարի, այս կյանքի փառավոր բաների հետևից, մենք չենք վազում աշխարհիկ հաճույքների բաների հետևից, որոնք մեղք են, եւ ինչ որտեղ սահմանափակում ենք, չէ՞։ Քրիստոնյան պետք է ասա, մենք, որ ասում ա սուրբ եք, ի՞նչ ա նշանակում, զատված ենք այս աշխարհից, մենք զատված ենք, մենք սահմանափակ կյանք ենք վարում, բայց ասում ա մի անհանգստացեք, ասում ա ձեր կյանքը Հիսուսի մեջ ա, եւ երբ որ նա հայտնվի, այն ժամանակ մեր փառքը կհայտնվի, մեր ասելով իր փառքը մենք էլ իր մեջ։ Դրա համար քրիստոնյան պետք է համբերությամբ, երբ որ նայում ես, ասում ես, լավ Տեր Աստված, այս աշխարհում ի՞նչ է կատարվում, մարդիկ էս են անում, էն են անում, փողեր են քաշում, հարստանում են, էս ավտոն են քշում, բայց ես չեմ կարա, որովհետև քո խոսքը ասում է, որ դա մեղք է, հիշեք այս խոսքը, բայց իմ ժամանակը գալու, երբ որ Տերը գա նրա փառքի մեջ, ես էլ կփառավորվեմ։ Ամեն։ Սա թող լինի խոսք, որը համբերությանը մեզ կօգնի, որ համբերենք, դիմանանք, մինչև Տերը գա։ Հիմա անցնենք 5-րդ խոսքին։ Ասում է, ուրեմն սպանեք այն, ինչ ձեզ է պատկանում երկրի վրա. Պորնոկություն, պղծություն, կիրք, չարցանկություններ, ագահություն, որը կրապաշտություն է, որոնց պատճառով Աստծո բարկությունը գալիս է անհնազանդության որդիների վրա, դուք էլ մի ժամանակ ընթանում եք դրանց մեջ, երբ ապրում էիք դրանով, բայց հիմա դուք դեն նետեք այն ամենը, բարկություն, զայրություն, չարություն, հայհոյություն, ամոթալի խոսքեր ձեր բերանից, մի ստեք միմյանց, հանեք ձեր վրայից հին մարդուն իր գործերով հանդերձ, եւ նորը հագեք, որ գիտությամբ նորոգված է ըստ իր առաջի պատկերի։ Մենք սենց քիչ ենք անում, բայց այսօր մի հատ փորձ եմ ուզում անենք։ Բոլորը հարմար եք, չէ՞, նստած։ Այսօր կարող եմ մի քիչ ձեր հարմարավետության գոտուց անեմ, comfort zone-ից կարող եմ մի քիչ անեմ, կներեք։ Կողքիդ նստածին, եթե լավ ես ճանաչում, շրջվի, ասա, բարով ես եկել։ Եվ ասա, հետի շատ խոսացիք, ժողովուրդ ջան։ Հիմա ասա, կո այդ նույն մարդուն ասա, պատրաստ եք, ես էլ պատրաստ եմ, էլ սենց բան չեմ անի։ Հիմա այդ կողքինիդ նստածին, նույն նստածին ասա, դու արժանի ես դժողքի։ Սիրով ասա, անպայման չի, չար ձևով։ Հիմա եկեք, ես ուզում եմ ուղղակի մտածենք բոլորս, ամեն մեկս մեր մեջ մտածենք։ Երբ որ այդ խոսքը գալիս է, ինչ որ մեկը ասում է, կամ դու ես մտածում, կամ կարդում ես, առաջի միտքը ո՞րն է։ Եվ մտքեր են գալիս, ես ին վրա ասեմ, երբ որ ես մտածում եմ կամ աղոթում եմ եւ քննում եմ իմ սիրտը եւ տենում եմ բաներ, որոնք Աստծո կամքին այնքան էլ հաճելի չեն, առաջի ռեակցիան նա է, որ ես սկսում եմ արդարացնել ինձ, բայց ես նրանցից լավ եմ, չէ՞, ես վատը չեմ, բայց կարող է լավ, շատ լավը չեմ, բայց այդքան էլ վատն էլ չեմ։ Բայց երբ որ խոսք է գալի, որ դու արժանի չես դժողքի, գիտե՞ք, այսինքն արժանի ես դժողքի, դա ճիշտ խոսք է, ոչ մեկս էլ արժանի, ոչ բոլորս էլ արժանի ենք մենք մեզանով,
անեցքի եւ դժողքի։ Բայց առաջի բանը ես որ այդ խոսքը լսում եմ, ասում եմ, բայց ես 20 տարվա քրիստոնյա եմ, ես եկեղեցում քարոզում եմ, ես կարդում եմ Աստծո խոսքը, ես արժանի եմ դժողքի, ես ընտանիքի մարդ եմ, ես չեմ դավաճանում կնոջս, լա, ես, վերջում ամեն ինչը դառնում է իմ մասին, բայց իրականությունն է, որ մարդկային արդարությունը ասում է ինքը լաթի կտորի պես է, այնինչ որ ինձանից է կախված, եւ եթե այդ խոսքի վրա ես սկսում եմ արդարանալ ինձանով, որ ես այն մարդն եմ, որ ես արժանի չեմ, որովհետեւ ես լավն եմ, այդտեղ հանդիմանություն է գալիս։ Հետո կարդում ենք այսպիսի խոսքեր, ասում է, ձեր մեջից հանեք, սպանեք, չէ՞, բղծություն, կիրք, չար, ցանկություն, ագահություն, կրապաշտություն եւ այլն եւ այլն։ Կարդում ես այս բաները, ասում ես, սրանք ինչի վերաբերում։ Սրանք այն, ասում է, Կողոսայի ժողովրդի մասին էր, որոնց Պողոսը հանդիմանում է։ Ես չկամ, ես այդ բաների մեջ չկամ։ Եվ հետաքրքիր է, գիտեք, որ նա որ ես ամեն ինչի մեջ, երբ որ նայում ես օրնկությունից սկսում է, վերջանում է, միջև գալիս է կրապաշտությունը։ Այս խումբը, բղծություն, օրնկություն և կրապաշտություն իրար հետ են, իրար հետ ցենց միշտ շարժվում են։ Օրինակ, որ նայում եք առաջի Կորինթացի 5:11-ի մեջ, էլի գրված է օրնկություն, այսինքն սեռական անբարեականություն, անմաքրություն և ագահություն, որը կրապաշտություն է։ Այդ խումբը իրար հետ է։ Եվ կրապաշտություն, երբ որ ասում ենք, անպայման չի, այսօր գիտեք, չէ՞, որ մեծ արցան սարքեն, գնանք այդ արցանի դիմացը պաշտենք եւ ասենք կրապաշտությունը դա է։ Իրականում այն ժամանակ, երբ որ նայում ես, կրապաշտությունը ոչ թե կուրքի մասին էր, կրապաշտությունը մարդկանց մասին էր։ Այսինքն իրանք կառուցում էին մի կուրք, որը իրանք ընդունում է։ Եվ Աստված Աստծո համար դա զզվելի է։ Այսօր մենք կուրքեր չունենք, կերտված կամ ձուլված, այսօրվա կուրքը շատ անգամ լինում է էլի հիմքը, որ նայում ես, մարդն է։ Էլի գալիս ենք ինչին, մարդակենտրոն ուսմունքներին, հենց մարդակենտրոնությունը գալիս է, դրանից այս բաներն են բխում, եսակենտրոնություն, ագահություն, և վերջը վերջ այդ ամեն ինչը տանում է բղծության, սեռական բղծության։ Նայեք այսօրվա դարը, այս աշխարհը ինչի մեջ է, ամեն ինչ վերաբերվում է մարդուն, այսինքն ամեն ինչ, սերվիսները, ծառայությունները, ամեն ինչ մարդու համար է, ինչպես անեն, որ մարդուն լավ լինի, այսինքն նայեք երեխաներին, ամեն ինչ, ես երեխեքը մեծերն էլ, այդ ցանցերով, որ նայում ես, ամեն ինչը ինձ բավարարելու համար է։ Եվ այս խոսքը, որ նայում ես, այստեղ ագահություն, կրապաշտություն, այդ ամեն ինչը տանում է մարդկանց կոմֆորտի, հանգստի, ցանկությունների համար։ Եվ նայում ենք ինչ է կատարվում այսօր աշխարհում, բղծությունը վխտում է, սեռական բղծությունը։ Հետաքրքիր է, չէ՞, որ հենց Աստծուց շեղում ես, երբ որ նայում ես Աստվածաշունչը, առաջի հռոմեացիների մեջ էլ ասում է, ես կթողեմ նրանց խոսքերը փոխած մի քիչ, եւ իրանք իրանց բղծության, սեռական բղծության մեջ են ընկնելու։ Հետաքրքիր է, որ հենց Աստծուց շեղում է մարդկությունը, այդ բղծությունը գալիս է։ Ոնց որ օրենքի նման է դա։ Մովսեսը, համբարձում եղբայրը լավ նկարագրեց, հենց սարից որ իջավ, ժողովուրդը շեղվել էին, չէ՞, չուզեցան սպասեն, իրենց ոսկե այդ հորթին էին կառուցել եւ ընկել էին սեռական բղծությունների մեջ։ Ինչի՞ չես հասկանում, բայց տենց է։ Հենց շեղվում ենք, գալիս է։ Դրա համար ուշադրի պետք է լինենք, որ Քրիստոսին կպնենք մեր ամբողջ սրտով, մտքով, հոգով եւ շեղվենք երբեք։ Հետո այս խոսքի երկրորդ մասում, երբ որ նայում ենք, ուրեմն կներեք, ութից հետո, բայց հիմա ասում է, դուք էլ դեն նետեք բարկություն, զայրություն, չարություն, հայհոյություն, ամոթալի խոսքեր ձեր բերանից։ Հիմա սկզբի մասը արդեն ներքին բաներն էր, բղծություն, ագահություն, սա արդեն արտահայտություններն ա դրա, չարությունը, բարկացկոտությունը, զայրույթը։ Լավ հիշում եք, չէ՞, Հակոբոսի գրքի մեջ, որ ասում է, ձեր լեզուն պետքա սանձեն, լեզուն պետքա սանձենք, այսինքն այս բարկությունը, բանը, որ արտահայտվում են, դրանք այդ շեղվածության եւ մեղքի արտահայտության ձևերն են։ Սա շատ պրակտիկ օրինակ է, որպես քրիստոնյա մեր պարտականություններից մեկն է հետևել այս փոքրիկ մարմնի անդամին, որը կոչվում է լեզու։ Հենց սկսում ես տեսնել, որ ինչու շատ ես բարկանում, ինչու շատ ես հայհոյություններ ցրցնում բերանիցդ,
Ճանապարհին դե մեկը դեմս կտրեց, ոնց մի հատ երկու բառ չասեմ, էլի, ոնց չի կարա, մի հատ հանգստանամ, չէ՞։ Հետևեք ձեր բերանի, որտեղ սրանք արտահայտության ձևերն են։ Հենց այդպիսի բանը կատարվում, վազի քո աղոթքի սենյակ, փառք Աստծո Տերը միշտ ներմա։ Որ ասում եմ դժողքին արժանի, վազ ես չեմ ուզում նեղացնեմ, ոչ մեկս էլ արժանի չենք, բայց Քրիստոսը մեզ սիրում է, ներում է եւ ամեն օր մեզ պատրաստ է ների եւ զորացնի։ Եվ Հակոբոս ասում է լեզուն քաշեք, ծանձեք ձեր լեզուն, եւ դա կատարվում է շատ պրակտիկ օրինակա, որպեսի մեր սիրտը ստուգենք, սրտի արտահայտությունը լեզվից է գալիս, չէ՞։ Հիմա այստեղ մի հատ լավ տեղ կա վերջում, ասում է երեք բառ օգտագործում. Սպանեք մեղքը, դեննետեք եւ հանեք ձեր վրայից։ Երեք բանա, երեք բառով է նկարագրված հին մարդը եւ մեղքը. սպանեք, դեննետեք եւ հանեք ձեր վրայից։ Երբ որ նայում ես հունարեն բնօրինակը, բնագիրը, հանեք բառը, ինքը գիտեք ինչ նշանակում, որ ոչ թե սենց հանի, ծալի, մի կողմդի, որ հետո նորից հակնես, այլ չէ շպրտի զզվանքը, ոնց որ պատկերացում այդ շոր հակացնես, հետո մեկը քեզ ասի, այդ շորը, չոր մի հատ վիրուս ապ մեջը, ու այսա կարող է քեզ անցնի, ինչ կանես, կգցես այն կողմ, կգնաս։ Դա մեր վերաբերմունքը պետք է լինի հին մարդուն, մեղքերով հանդերձ, ցանկություններով հանդերձ։ Գիտեք, քանի դեռ դու սիրում ես մեղքը, դու չես հանի շպրտի այդ մեղքը, դու կդնես, որ պետք է եղած ժամանակ նորից հագնես։ Աստվածաշունչը ասում է, չէ, դու պետք է ատես, զզվես, թոթափես, սպանես քեզանից դա։ Եվ գիտեք, երբ որ աղոթում ես Աստծուն, շատ անկեղծ եղիր, քույր եղբայր, շատ անկեղծ պետք է լինել, երբ որ կարդում ես խոսքը, հետո համեմատում ես քո կյանքը այդ խոսքին, եւ հասկանում ես, որ շատ, շատ, շատ հեռու ենք կատարելությունից։ Շատ նորմալ է, որ այդ հեռու մարդուն, հին մարդուն ճանապարհ դնենք գնա։ Մենք փորձում ենք, մենք պետք է այդ քայլը անենք, որը հին մարդուն թոթափելն է, հին մարդուց ազատվելն է, մեղքից, մեղքը սպանելն է, բայց կեսից հետ են գալիս։ Բայց չէ, լավ, մի քիչ պահեն, որ մարդ ենք, էլի, ոնց կարանք, հե, մենք ոս Սուրբ չենք։ Աստված ասում է, դու Սուրբ ես։ Եվ գիտես, եթե Աստված ասում է, դու Սուրբ ես, չկա անենց մեղք, որից դու չկարողանաս ազատվել Սուրբ Հոգու զորությամբ։ Անենց մեղք չկա, որ ասես, բայց մարդ կանացու ենք, ոնց կարող ալի, գեներիզ մեջ է, չկա այդպիսի մեղք։ Եվ տվել է Սուրբ Հոգին քո մեջ, եւ այդ Սուրբ Հոգին քեզ անհանգստացնում է, ուղղում է, խրատում է, հանդիմանում է։ Գիտեք, հանդիմանելը լավ բառ է։ Սուրբ Հոգու, ասենց ասած, ֆունկցիաներից մեկը, դերերից մեկը մեր կյանքում էս հանդիմանելն է։ Հենց մեղք են գործում, ինքը Սուրբ է, չէ՞, Սուրբ Հոգի է։ Հենց սրբության, հենց որ ընկնում ենք մեր ցանկությունների հետևից, եւ դա տանում է մեզ մեղքի ուղղությամբ, մենք քեզ ասում ենք, ստապ, սխալա։ Հենց լեզվիցդ այդ հայհոյանքը դուրս եկավ, սխալա։ Հետո քո աղոթքի դրամար է ասում, աղոթքը կարևոր է։ Քո աղոթքի սենյակում բերում ես Աստծո առաջ, ասում ես, Տեր, եսեմ։ Եվ այդ հարցը, որ տվեցի արժանենք դժողքի, շատ անգամ ես ինքս եմ ասում, ես սկսում եմ արդարանալ, բայց չէ որ սենց, բայց չէ որ նենց, ժողովուրդ ջան, պետք չի արդարանալ Աստծո առաջ, Աստված լավ գիտի մեր սիրտը, Աստված, եթե մենք կարողանայինք մեր ուժերով երկինք գնալ, նա Քրիստոսին իր որդուն չէր ուղարկի։ Գիտեր, որ անհույս վիճակ է, դրա համար ուղարկեց, որպեսի այն հին մարդուն մենք բարով խերով թաղենք գնա, ինքը պետք է գնա։ Եթե այսօր դու կարճում ես այն հին բաներից, այսօր ժամանակն է այդ որոշումը կայացնելու։ Թող գնա։ Գիտեք, այստեղ մի հատ հետաքրքիր բան կա, բավ որ ասում եմ, եթե ես ընդունեմ, որ ես մեղավոր եմ, կարող ա փրկությունս կորցնեմ։ Այստեղ երկու բան ասեմ, եթե դու փրկված ես, դու վախենալու բան չունես։ Մենք չենք հավատում, որ դու կարող ես կորցնես փրկությունը։ Երբ որ Սուրբ Հոգին Էդգար ախպերը լավ քարոզեց, Սուրբ Հոգին գալիս է, կնիքը դնում է, դու Աստծուն ես, վերջ, ինքը քեզ չի թողելու։ Այդ Սուրբ Հոգին կպած է քեզ, Աստծո Հոգին, դու էլ իրա զավակն ես, եւ լավ է, որ
sens banerov es baghum, aisinkan khnnum es kho sirta, yev ete tenum es pghtutyun ka, astu arach berum es, asum es ter, yes arjanem djoghki, bayz du es vor ints chnayats im ankatarutyan yev meghkerin, du ints phrkeles yev du ints khostatseles vor yes phrkvatsam. Yev bayz hima nayek, yete inknakhapeyutyamb es baghum, որտեվ Աստվածաշունչը ասում է, չէ՞, շատերը կան, որ կասեն Տեր, Տեր, բայց վերջին օրը, երբ որ գան Աստծո առաջ, Տերը ասում է, ես ինձ չեմ ճանաչել այսքան ժամանակ, ով ես դու ընդհանրապես, կամ Էդգարը ասած վաբշե, ով ես դու, բայց եւ կլինեն շատ մարդիկ, ես Աստված չեմ, չգիտեմ ով է մեր մեջից, կան չկան, բայց կան այդպիսի մարդիկ, եւ եթե դու ազնիվ ես Աստծո առաջ եւ այդ մեղքերը բերում ես եւ ապաշխարում ես, մի գուցե Աստծո ողորմությամբ դու էլ փրկվես։ Այսինքն եթե փրկված ես, վախենալու բան չունես, եթե փրկված չես, մի գուցե փրկվես Աստծո ողորմությամբ։ Ամեն։ Անգլերեն մի հատ խոսք կա, zero tolerance։ Մեղքի նկատմամբ հայերեն զրոյական հանդուրժողականություն պետքա լինի։ Գիտեք, այսօրվա սոցիալական ցանցերում հետաքրքիր մի հատ բան է կատարվում։ Չգիտեմ, ով սոցիալական ցանցեր այնտեղ Facebook, YouTube ունի, երբ որ Աստված չանի, մի հատ նկար լինի, ու մի երկու վայրկյան շատ նայես։ Ինքը գիտի արդեն, որ երկար ես նայում ու անընդհատ այդ նկարներից բերում է։ Չգիտեմ, անպայման չի ինչ որ բղծության հետ կապված լինի, կարող է քաղաքականություն լինի, կարող է բամբասանք լինի, կարող ինչ-որ չար մի հատ բան լինի, հենց նայում ես ինքը գիտի, ահա, այս մարդու սիրտը սրա մեջ է, մեկ էլ անընդհատ գալիս է, անընդհատ այնքան է գալու, միջև այդ տեսակետից սոցիալական ցանցերը սիրում եմ, ինչ տեսակետից, որ քեզ հա հիշացնում է, որ սրա հարցը պետք է լուծես, միջև դու այդ ամեն ինչի, գիտես ոնց, ինքը հա բերելու է քեզ, այնտեղ ձևեր կան այնպես անես, որ չբերի, դա սոցիալական ցանցի հարցն է, բայց քո սրտի հարցը դու պետք է լուծես Աստծո առաջ։ Ուրեմն եղբայրներ, ասես արդեն հռոմեացիս 8:12-ի մեջ ասում, 12:13, ուրեմն եղբայրներ, մարմնին չենք պատկանում ըստ մարմնի ապրելու, որովհետև եթե ըստ մարմնի ապրենք, կմեռնենք, բայց եթե հոգով մարմնի գործերը սպանենք, կապրենք։ Եթե դու ընդունում ես, երբ որ ընդունում ես Հիսուսին, ասում ա, չէ, Սուրբ Հոգին, այդ պահին, այդ վարկյանին, եթե ճշմարտապես Աստուն ընդունել ես, ապաշխարել ես, նրա զավակն ես, ուրիշ ձև չկա, Սուրբ Հոգին բնակվում ա այստեղ, դու դառնում ես նրա տաճարը։ Եվ Սուրբ Հոգին քեզ հիշացնելու ա, հանգիստ չի թողելու, արդեն դրա մասին խոսեցի, չեմ ուզում կրկնեմ, բայց այդ պրոցեսը ավտոմատ չի, ընդունեցին Քրիստոսին, Սուրբ Հոգին եկավ, մնացածը ինքն անում, ոչ, մենք ունենք այդ պարտականությունը, սպանելու, հանելու, շպրտելու հին մարդուն, հին մեղքերի հետ։ Հասանք 11-րդ խոսք, այստեղ չկա ոչ հույն, ոչ հրեա, ոչ թլպատություն և ոչ անթլպատություն, բարբարոս, սկյութացի, ծառա, ազատ, այլ Քրիստոսն է ամենը և ամենի մեջ։ Գիտեք, եթե մեր անձնականը չկա, Քրիստոս ասում է, չէ՞, ձեր կյանքից պետք է հրաժարվեք և գաք հետևեք ինձ։ Դա է նախապայմանը, որպեսզի լինես Քրիստոսի աշակերտը, կյանքդ պետք է դնես, ուրանաս քեզ, քո կյանքը, քո անձը, քո մեղքերը, ամեն ինչ, և գնաս Աստծո առաջ, Քրիստոսին հետևես։ Եվ եթե բոլոր քրիստոնյաները այդպեսին լինեն, դեռ անձնական բան չկա տակը։ Դրա համար շատ անգամ եղել է ձեր հետ, որ մի հատ անծանոթ քրիստոնյայի ես հանդիպում, և խոսում ես և զգում ես, որ ընդհանուր մի բան կա։ Այս մարդու մեջ մի բան տարբեր է։ Հետո տեսնում ես, որ քրիստոնյա է, բայց զգում ես սրտի մեջ, հոգով զգում ես։ Դրա համար ասում ես, ամեն ինչը կապ չունի քո ազգությունը, կապ չունի, թե որտեղից ես, ինչ ես, Քրիստոսը բոլոր մարդկանց բերում է և միացնում է իրար իր եկեղեցու մեջ։ Ուրեմն 12-րդ խոսք, ուրեմն ինչպես Աստծո ընտրյալներ, սուրբեր և սիրելիներ, հագեք գուտ, ողորմություն, քաղցրություն, խոնարհություն, հեզություն, համբերատարություն միմյանց հանդուրժելով ու ներելով։
Եթե մեկը մյուսի դեմ տրտունջ ունենա, ինչպես Տերը ձեզ ներեց, այնպես էլ դուք, եւ այս ամենի վրա սերը հագեք, որ կարողանաք, որ կատարելության կապն է։ Սրամաշին մասին մի քիչ առաջ ասացի, բայց երբ որ ասում ա Սուրբ, մենք գիտենք, չէ, արդարացված ենք Քրիստոսով։ Արդեն Սուրբ ենք, եւ Սուրբ Հոգին մեր մեջ ա, եւ Սուրբ Հոգու գործն ա, որ մեզ օգնեի սրբագործման պրոցեսի մեջ։ Եվ հիմա այստեղ ես պատահական խոսքեր չեմ, որ ասում ա խոնարհություն, հեզություն, համբերություն, քաղցրություն, ողորմություն, գութ, ինչ հետաքրքիր բառերի խումբա, չէ՞։ Սրանք, գիտեք, այն բառերն են, որ կներեք, այն որակներն են, որ քո մեջ գալիս ա, երբ որ դու հրաժարվում ես հին մարդուց։ Ինքը շատ խոնարհեցնող պրոցես ա, որովհետև փոխանակ ինքնաարդարացմամբ զբաղվես, փոխանակ ինքս քեզ արդարացնես, այն ինչով միգուցե դու հպարտ ես եղել այսքան տարիներ, դու համաձայնվում ես, որ արժանի ա գնալու։ Եվ հետո, երբ որ դու հասկանում ես, որ չնայած այդ ամեն ինչին Քրիստոսը քեզ ներել ա եւ սիրում ա եւ փրկություն ա տալիս, դու ուրիշ ձև չկա, դու սկսում ես վերապրել Աստու ողորմությունը, գուտը, գիտես ինչ, այստեղ պատահական չի, որ ասում ա, ինչպես միմյանց հանդուրժելով, եթե կներեք, եթե մեկը մյուսի դեմ տրտունջ ունենա, ինչպես Տերը ձեզ ներեց, այսինքն այս ողորմությունը, գութը, խոնարհությունը, համբերատարությունը գալիս ա այն մարդու մեջ, որը վերապրում ա տիրոջ ներումը, որը առաջինը վերապրում ա, որ ինքը հեչ արժան չի ոչ մի բանի, այսինքն արժանադժողքի, ազնվությամբ Աստծո առաջ անկեղծ դու բերում ես եւ ընդունում ես դա, որը ցավալի ա, մարմնին ցավացնում է դա, եւ երկրորդը, որ չնայած դրան ինքը քեզ ներել ա, եւ այդ ներված մարդը, երբ որ դու վերապրում ես ներում ամեն օր, սա մի անգամ չի, որ 20 տարի առաջ ապաշխարեցինք ու վերջ, չենք հիշում, որ ներվել ենք, դա ամեն օր պետք ա հիշել, այդ մարդը ասում ա, երբ որ սկսում ես ուրիշների հետ շփվել, ավելի հանդուրժող ես դառնում, ինչի՞, որովհետեւ քեզ Տերը ներել ա շատ, այնքան ա ներել, որ այն ինչ որ քո բարեկամը, քո դրացին, քո ընկերը, եղբայրը անում ա քո դեմ, շատ փոքր բան ա, եւ սկսում ես հանդուրժող եւ ներող լինել նրա նկատմամբ։ Մատթեոս 18-ի պատմությունը գիտեք, հիմա ժամանակը մի քիչ սուղ ա, չենք կարդա, բայց թագավորի պատմությունն ա, որ ծառային 1000 քանքար, եթե չեմ սխալվում, ներում ա, շատ մեծ գումար, հետո գնում ա իր ծառային, նա ասում ա, չէ, պետք աշխատես, պարտ կտաս, հետո թագավորի իմանում ասում ա, դե արի ստեղ, հիմա դու չար ես, դու չար ծառա ես, եւ պատիժատ ստանում այդ մարդը։ Եվ այստեղ վերջում ասում ա, վերջում հագեք սերը, այսինքն հին մարդուն, երբ որ հանում ես, շպրտում ես, հագնում ես գութը, ողորմությունը, խոհեմությունը, համբերատարությունը, եւ վերջում հագնում ես սերը, որը ամենաբարձր, ամենափառահեղ հագուստն ա, եւ սերը ինքը Հռոմեացի 13:14-ի մեջ ասում ա, զգեստավորվեցեք Տեր Հիսուս Քրիստոսով, ինչ գեղեցիկ ա, չէ, այնտեղ ասում ա սերը, այստեղ ասում ա զգեստավորվեցեք Տեր Հիսուս Քրիստոսով, ու մարմնի մասին մի հոգացեք ցանկությունը բավարարվելու համար։ Այստեղ մի բան էլ ասեմ, զգեստավորվել Հիսուս Քրիստոսով, այսինքն սիրով, դա այն մյուս ցուցանիշներից մեկն ա, հիշում եք լեզվի մասին ասեցի, սերը մյուսն ա, հետևում ես, թե արդյոք դու սիրում ես մարդկանց, թե չէ։ Ես խոստովանում եմ, այսօր առավոտյան ես արագ-արագ պատրաստում եմ, որ եկեղեցի գայ, գնացի խանութ, դեռ մի հատ մուրացկան կիներ կանգնած, եւ գիտեք, մենք չենք ասում, որ այսօրվա գիտենք, այսօրվա մուրացկանները առաջվա մուրացկանները չեն, մի քիչ պետք ա զգուշ լինել եւ իմաստավոր լինել այդ հարցում, բայց ես հասկացա, որ իմ սրտի մեջ ես այդ զգուշությունը չէր հարցը, ես ուղղակի իմ սրտի մեջ այդ կնոջը, որը մուրացկանություն էր անում, եւ ինքը բան էր, արևի տակ, որ երկար մնում են, մաշկը սկսում ա փոխվել, ինքը այդպեսին չէր, նոր ինչ-որ մի բան էր եղել, եւ ես քշում եմ մեքենան, եւ ինձ բռնացրեցի այն մտքի վրա, որ ես այդ կնոջ մասին ընդհանրապես հոգ չեմ տանում, ինձ չի հետաքրքրում այդ կինը, զրո,
թե ինչի է փողոցում կանգնել Աստված իր հետ։ Մենք կարանք ասենք Աստված իր հետ ու սրտի մեջ սեր չունենանք։ Եվ գիտեք, այսօր երեկոյան Աստծո հետ ես հանդիպելուց ասել եմ, Տեր ջան, ես կարիք ունեմ, դա օրինակ է, դա ցույց է տալի իմ սրտի դիրքը։ Դեմ որ ասում հակեք փառահեղ, զգեստավորվեցեք Տեր Հիսուսով, որը սերն է և ամեն ինչ կապում է իրար հետ, արդյոք մենք զգեստավորված ենք Քրիստոսով և շարժվում Քրիստոսով սիրո մեջ, սերն է ցույց տալիս, թե հոգին այդտեղ է թե չէ, այդ եկեղեցում և ընդհանրապես մեր մեջ։ 15-րդ և վերջի մասն արդեն, և Քրիստոսի խաղաղությունը թող իշխի ձեր սրտերում, որի մեջ և կանչվեցիք մեկ մարմնով ու գոհացող եղեք, Քրիստոսի խոսքը թող առատապես բնակվի ձեր մեջ, ամենայն իմաստությամբ միայն ուսուսանեք ու խրատեք ձեր սրտերում երախտագիտությամբ օրհնեք Տիրոջը, սաղմոսներով, օրհնություններով և հոգևոր երգերով, և ամենը ինչ որ անեք խոսքով կամ գործով, ամեն բան Տեր Հիսուսի անունով արեք, նրա միջոցով գոհություն հայտնելով Աստծուն և Հորը։ Այստեղ ես ուղղակի ուզում եմ մի բան նշել և դրանով ամփոփենք։ Ինձ շատ է դուր գալիս և ծառայությունից առաջ Փաստր Դանի հետ, որ խոսում ենք, ինքն էլ ասում է 16-րդ խոսքը իմ ամենասիրած խոսքերից մեկն է, Քրիստոսի խոսքը թող առատապես բնակվի ձեր մեջ, իմաստությամբ ուսուցանեք, խրատեք, և հետո ասում է օրհնություններով և հոգևոր երգերով Տիրոջը սաղմոսներ ասեք։ Այս երեք բառը տեղերը ուզում եմ կապել իրար հետ։ Դրա համար ասեցի սկզբից, որ մեր եկեղեցին Աստծու խոսքը պատվող եկեղեցի է։ Եվ գիտեք ինչքան եմ ուրախանում, որ մեկ-մեկ սենց առիթ ալինում խոսում ենք, կապ չունի քույր, եղբայր, զգում եմ, որ խոսքը գիտեն, խոսքը գիտեք դուք, դա ամենա ուրախանալու բաներից մեկն է, որովհետև խոսքը, երբ որ ստեղ ասում եմ, Տիրոջը սաղմոսներով, օրհնություններով, հոգևոր երգերով, երբ որ խոսքը առատապես բնակվում է մեր մեջ, այդ բաները ինքս ինքնին ստացվում են, դու սկսում ես ուրախություն վերապրել, այն ուրախությունը, որը մենակ Աստծո խոսքն է բերում։ Դրա համար, երբ որ ես մի անգամ եմ ասել, երբ որ քարոզի եմ պատրաստում, դա իմ կյանքի ամենաերանելի այդ շաբաթներից են, որովհետև գիտեմ այդ անընդհատ, գիտեմ պետք է այստեղից բացատրեմ, մեկնաբանեմ ինչ-որ բան, և այդ շաբաթ կլինի, թե երկու շաբաթ անընդհատ ուղեղից մեջ պտտվում է, ես ինչ նշանակում, որովհետև շատ անգամ սենց հպանցիկ կարդում ենք, ասում ենք լավ, հետո կհասկանամ, բայց երբ որ պետք է բացատրես, կամ ինչ-որ մեկնաբանես, դառնում է քոնը, սկսում ես հասկանալ, Տեր, մեկը զգում ես, որ չես հասկանում, Տեր ջան, օգնի, հետո սկսում ես ուսումնասիրել տարբեր աղբյուրներից, և մեկը սկսում ես ուրախանալ։ Դրա համար իմ խորհուրդը ամեն մեկիս, որ երբ որ կարդում ես Աստվածաշունչը, ինձ կարդա, կարծես դու պետքա ուրիշին ներկայացնես այդ խոսքը, կտեսնես ինչքան ուրախություն, և երեք բան ենք անում, նախաճաշ էինք անում տունը, և քարոզի վերնագիրը դեռ չէի որոշել, ես մտածում եմ ինչ վերնագիր, հետո ես խոսք եկավ մտքիս, անձը թաքցրու Քրիստոսի մեջ, հասարակ խոսքա չէ, անձը թաքցրու Քրիստոսի մեջ, սեղանին մեկ էլ ասենք ձեռներից բարձրացնեմ, ասեմ փառքը չատերացված, Մարդուին ասում այսի չեղավ քեզ, այդ խոսքից հասարակ բան է, բայց այնքան էի մտածում դրա մասին, այնքան էի խորացել Աստծո խոսքի մեջ, այնքան էի պրտպտում, փորձում հասկանալ, որ այս վերնագրից, ես նույնիսկ վերնագրից ուրախացա։ Եվ մի բան էլ ասեմ, և դրանով ավարտենք, ասում է Աստծո խոսքով, ինչ ասում, իմաստությամբ խրատեք և ուսուցանեք մեկս մյուսին։ Եկ մենք այստեղից, որ Էդգար Աղբյուրը լավ խոսք ունի, ասում այս աստիճանները մեր համար տարբերություն չպետք է լինի, մենք ուղղակի ծառայում ենք Աստծուն և ձեզ խոսքով այստեղ, բայց մենք մահկանացու ենք, կարող է ինչ-որ տեղ մի բան էլ ճիշտ չքարոզվի, դրա համար ուշադիր եղեք, դուք էլ գնացեք տունը, համբարձում եղբայրը լավ ասես, գնացեք, նայեք, տեսեք այս խոսքը ճիշտ է խոսացվե, ճիշտ չխոսացվե, որովհետև մեկս մյուսի նկատմամբ, և սիրո մեջ, իհարկե, որ ասում է սաղմոսներով, օրհնություններով, հոգևոր երգերով, խոսքը ուսումնասիրող լինենք եկ որպես եկեղեցի, մեկս մյուսին, եթե պետ լինի, հարց տանք, խրատենք, ուղենք, իհարկե Աստծո սիրո մեջ և կարգու կանոնով, թող այդ եկեղեցին լինենք մենք, խոսք սիրող, խոսքի մեջ
harmatavorvats. Աստված է շատ օրնի, եկեք շարունակենք մեր փառաբանությունը եւ կհանդիպենք մյուս անգամ. Սկանչելի երկը աղոտքի նման բարձրացնենք մեր դերոջը քահի առջև հերավոր մի երկրում մսուրի մեջ մի մութ դու ձմվեցիր բրգի սիրելի թե երջեմ դեսել ես աչքերովս երբեք հավատքով եմ դեսել, կեզ իմ դեր, թե երջեմ դեսել ես, աչքերովս երբեք, հավատքով եմ դեսել, կեզ իմ դեր, Avat kovem abru, as
ենք մեր վերջին երգով։ Բարապանենք, բաշտենք մեր դերոճը։ Այս երգը պետք է շատ սիրել։ Իսկ եթե չլիներ այդ սերը, չեր լինի եվ մեզ բրգություն, սերն է ավերջ կյանքի հույսը, որ կանվեց խալ չին ու տապեց արյուն։ Իսկ եթե չլիներ այդ սերը, չեր լինի եվ մեզ բրգություն, սերն է հավերժ կյանքի հույսը, որ կանվեց խաչին ու տապեց արյուն։ Պատրաստեք։ Իսուսի սերը մենձ է անսաման, արատ հոսում է հորկենին նման, ինչպես է պում շոյում է մեր հոգին, խորն է ու լայ լույսն է ասվածային։ Իսկ եթե չլիներ այն սերը, չեր լինի եմ մեզ բրգություն, սերն է ավերժ կյանքի հույսը, որ կանվեց խաչին ու տապեց արյուն։ Սերն է ավերժ կյանքի հույսը, ալելույա, կանվեց խաչին ու տապեց արյուն։ Ամեզ, ամեզ սիրեց եր իրեն չիմացած, մարկեզ դեր սիրեց եր իրեն հակարակ մարկած, ովքեր խաչվել, խաչվել էին կոչում, իսկ այժմ նա բոլորին է կանչում։ Իսկ եթե չլիներ այն սերը, չեր լինի եմ մեզ բրգություն, սերն է ավերժ կյանքի հույսը, որ կանվեց խաչին ու տապեց արյուն։ Սերն է ավերժ կյանքի հույսը, որ կանվեց խաչին ու տապեց արյուն։ Աշխարհի մարդիկ այս հասկանան, Աստծո սիրով է շնչում ամեն բան, կամ դե Աստված տոնի մեզ մի վարգյան, բոլոր սելան հարկ երտան գորսյան։ Իսկ եթե չլիներ այն սերը, չեր լինի եվ մեզ բրգություն, սերն է ավերժ կյանքի հույսը, որ կանվեց խաչին ու տապեց արյուն։ Սերն է ավերժ կյանքի հույսը, որ կանվեց խաչին ու տապեց արյուն։ Առի շուտով նա քեզ է սպասում, և մեր ձայնով սրտի թուրմ է տագում, կար սիրդդ պաս չլինի ուշանած, ծրի վրգում սիրության մնաց։ Իսկ եթե չլիներ այն սերը, չեր լինի եմ մեզ բրգություն, սերն է ավերժ կյանքի հույսը, որ կանվեց խաչին ու տապեց արյուն։ Սերն է ավերժ կյանքի հույսը, որ կանվեց խաչին ու տապեց արյուն։ Սերն է ավերժ կյանքի հույսը, որ կանվեց խաչին ու տապեց արյուն։ Ալելույա, պարկես դեր, մեզ արենք, պարավորենք ես Իսուս արքա։ Ողջունում ենք ձեզ եղբայրներ և քույրեր, սիրով ներկայացնում շաբաթվա ընթացիկ ծառայությունների ցանկը։ Ամեն երկու շաբթի զումով երեկոյան 7-ից կեսից մինչև 8-ից կեսը կարող եք միանալ Systematic Theology դասընթացներին Elite Hajrayi հետ։
Ամեն չորեք շաբթի ժամը 3-ը 6-ից 6-ին ունենք աղոթքի ծառայություն Զումով։ Մանրամասների համար կարող եք մոտենալ հովիվ համբարձումին։ Ամեն չորեք շաբթի 3-ը 7-ից 6-ից Աստվածաշնչյան սերտողություն անցկացնում է Փաստոր Դանիել Ալբարյանը։ Նաև ուրբաթ օրը 3-ը 7-ին տեղի կունենա Աստվածաշնչյան ուսուցում երիտասարդների համար։ Ուրբաթ օրը գրքին 3-ը ժամը 7-ին տեղի կունենա աղոթքաժողով բոլոր ցանկացողների համար։ Նաև ուրբաթ օրը 3-ը 7-ին տեղի կունենա կանանց հավաքույտ։ Ամեն շաբաթ օր ժամը 9-ից 6-ից մինչև 12-ը 13-ից մինչ 19 տարեկան պատանիների համար բռնցքամարտի դասընթացներ է անցկացվում։ Մանրամասների համար կարող եք դիմել թիմի առաջնորդին Սասունին։ Նույն շաբաթ օրերը 9-ից մինչև 12-ը գործում է մեր շաբաթօրյա հայկական դպրոցը, որտեղ մեր երեխաները սովորում են հայոց լեզու, քրիստոնեություն, երկեցողություն։ Մեր եկեղեցին կատարում է նաև գթության, ավետարանչության, խորհուրդների, այցելության աղոթքի ծառայություններ։ Եթե ցանկանում եք ունենալ ձեր մասնակցությունը, ապա վերջում կարող եք մուտքի մոտի սպիտակ արկղում թողնել ձեր օրհնություններն։ Գթության խումբը պատրաստվում է գնալ ավետարանչությունների ծերանոցներում։ Խնդրվում է մասնակցողներին ծառայությունից հետո մոտենալ մարգարիտային երգերի փորձի համար։ Փետրվարի 11-ին ժամը 2-ին կկայանա ավետարանչության ծառայություն Autumn Hills Healthcare Center-ում։ Փետրվարի 17-ին ժամը 5-ին եկեղեցում կկայանա ծառայություն զույգերի համար։ Փետրվարի 24-ին կկայանա խոհարարության դաս։ Ցանկացողները գրանցվելու համար կարող են մոտենալ Բերտային կամ Արեկին։ Ընտրում ենք վերջում չմոռանալ պաշտամունքից անմիջապես հետո վերցնել ձեր երեխաներին։ Շնորհակալություն ուշադրության համար։